Խոշոր ավտովթար է տեղի ունեցել Երևան-Սևան ավտոճանապարհին Mercedes Sprinter մակնիշի միկրոավտոբուսն ու VAZ-2101 մակնիշի ավտոմեքենան բախվել են իրար։ Կան վիրավորներ ու մեկ զոհ։ Բախման հետևանքով Mercedes-ը դուրս էր եկել երթևեկելի գոտուց ու կողաշրջվելով հայտնվել ճանապարհի մայթեզրից դուրս։ Բոլոր վիրավորներին առաջին օգնություն են ցուցաբերել քաղաքացիները արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության Կոտայքի մարզի փրկարարական վարչության ու ճանապարհային ոստիկանության աշխատակիցները։ Վթարի վայրը ժամանել նաև արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Երիցյանը, դեպքի առիթով հարուցվել է քրեական գործ։